Անատի Սաքանյանը վերջին տարիներին էկրաններին չէ, սակայն սոցիալական էջերում բավական ակտիվ է։ Ավելին, դերասանուհին անում է ամեն ինչ իր շքեղ ու հարուստ կյանքը ցույց տալու համար։ Վերջերս նա իր Instagram-յան էջում ակնարկում է նաև անձնական կյանքում փոփոխությունների մասին։ Նա նաև հոլովակներ է տեղադրում, որոնք մեքենայի միջից են։ Օրեր առաջ Անատին տեղադրել էր մի տեսանյութ, որում բավական տգեղ է իրեն պահել։ Առաջարկում ենք դիտել այն և մի քանի այլ լուսանկար։